Մնաց 1 ամիս ամենակարևոր ներդրումը կատարելու համար։ Թելցել ընկերության թողարկած բաժնե տոմսերի վաճառքն ակտիվ շարունակվում է։ Արդեն հազարավոր բաժնետերեր կատարել են իրենց ամենակարևոր ներդրումը Հայաստանի ֆինանսական էկոհամակարգերից մեկում։ Թելցելի բաժնետոմսերի նկատմամբ հետաքրքրությունը մեծանում է, հրավիրված ասուլիսի ժամանակ հայտարարեց ընկերության գլխավոր տնօրեն Արտյոմ Ղազարյանը։ Սեպտեմբերի 24-ից արդեն հավելվածի միջոցով նաև գնման հնարավորություն ունեն ձեռելուց հետո մենք ունենք բավական ակտիվ ցանկություն հայտնողների բանակ եւ այս պահին կարող ենք փաստել, որ հազարավոր հաճախորդներ արդեն դարել են մեր բաժնետերերը։ Առաջնային հրապարակային վաճառքի վերջնաժամկետը 2024 թվականի նոյեմբերի 30-ն է։ Այս պահին կարող ենք արձանագրել, որ ունենք բավարար ակտիվություն, ունենք բավարար արդեն այս ժամանակահատվածի համար բաժնետերերի քանակ եւ նաեւ այս միջանկյալ փուլում շատ կարեւոր է, որ հիշեցնենք մեր շատ սիրելի հաճախորդներին, գործարարներին, մեր ապագա բաժնետերերին, որ մնաց ընդամենը 1 ամիս օգտվելու այն բացառիկ հնարավորությունից, որ այսօր ընձեռում է թեսել ընկերությունը, իսկ այդ հնարավորությունն է դառնալ հայաստանյան առաջատար ֆինտեք ընկերություններից մեկի բաժնետեր։ Շուրջ 1.5 միլիարդ դրամ ընդհանուր արժեքով մոտ 4 միլիոն բաժնետոմսերի հրապարակային առաջարկի մասին թելսել ընկերությունը հայտարարել է սեպտեմբերի 18-ին։ Բաժնետոմսերի տեղաբաշխումն իրականացնում է Armbrok ներդրումային ընկերությունը, իսկ արժեթղթերի պահառությունը Հայաստանի կենտրոնական դեպոզիտարիան։ Մեկ բաժնետոմսի արժեքը 400 դրամ է, նվազագույն քանակը առաջին գնման դեպքում 10 բաժնետոմսն է, առավելագույնը 500 000 բաժնետոմսը։ Արաքսիա Հարությունյանի խոսքով տեղաբաշխումը ակտիվ ընթացք է ստացել եւ ներդրողների կողմից առկա է ընկերության բաժնետոմսերի նկատմամբ բարձր հետաքրքրություն։ Այո, պետք է գործընկերոջս խոսքերը հաստատեմ, որ ակտիվությունը շատ մեծ է եւ կարելի ասել այո աննախադեպ ակտիվությունը եւ դրան նպաստել է հենց բաժնետոմսերի ներդրում կատարելու հասանելիությունը, այն գումարը, այն շեմը, որը ընտրվել է լայն հանրության համար հասանելի է եւ գրեթե բոլորը կարող են իրենց թույլ տալ ներդրումները կատարել։ Արաքսի Հարությունյանի խոսքով տեղաբաշխումը առանձնակի կարևորություն ունի Հայաստանում ինչպես կապիտալի շուկայի, այնպես էլ ֆինտեխ հատվածի զարգացման եւ նորարարական մոտեցումների հետագա ներդրման տեսանկյունից։ Թեսել ընկերությունը որպես ֆինտեխ, որպես տեխնոլոգիական առաջամարտիկներից մեկը, եթե չասենք հենց առաջամարտիկ, ինքը ունի այդ պոտենցիալը եւ հնարավորությունները, որ կարողանա ուշադրություն գրավել եւ մանր ներդրողների եւ ինստիտուցիոնալ ներդրողների շրջանակներում։ Ընկերությունը նպատակ ունի տարեկան գրանցած շահույթի առնվազն 50%-ը տեղաբաշխել որպես դիվիդենդ։ Այս ընթացքով, եթե մենք տարին ավարտենք եւ իրականացնենք մեր խոստմանը համաձայն, այսինքն 50%-ը, ոչ թե առնվազն 50, ասեմ, այլ ուղիղ 50%-ը դիվիդենդ որպես բաշխենք, ապա 7-7.5 ամիսների համար, իսկ դիվիդենդը բաշխվելու է 2025 թվականի մայիս-հունիս ամիսների ժամանակահատվածում, ապա այդ ժամանակ կարող ենք արձանագրել մոտավորապես 7-7.5% շահութաբերություն։ Թելսելի բաժնետեր կարելի է դառնալ առանց որևէ տեղ այցելելու, ընդամենը մի քանի հպումով թելսել wallet հավելվածի միջոցով։ Բաժնետեր կարելի է դառնալ նաև այցելելով գործընկեր Armbrok ընկերության գրասենյակ։